Սա էվոլյուցիան է մեր անեսթեզիոլոգիայի եւ ինտենսիվ թերապիայի շատ հետաքրքիր ֆակտոր է։ Կայացավ միջազգային առաջատար Հայաստանում բազմաթիվ ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչ MV MedTech ընկերության կազմակերպած սեմինար դասընթացը, որը նվիրված էր ընդհանուր անզգայացման եւ վերակենդանացման բնագավառի նորագույն մոտեցումներին, ինովացիաներին եւ համաշխարային լավագույն փորձին։ Դասընթացին ներկա էին Հայաստանի տարբեր բուժհաստատությունների անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգները։ Այսօրվա թեմաներն են թոքերի պրոտեկցիան արհեստական շնչառության ժամանակ, թե ինտենսիվ թերապիայի բաժանմունքում եւ նաեւ անեսթեզիայի ժամանակ վիրասրահում եւ նաեւ կենտրոնացված մոնիտորինգը տարբեր սարքավորումների միջեւ եւ իհարկե այդ ամեն ինչը պետք է իմանան մասնագետները, որպեսզի ճիշտ կարողանան օգտագործել իրենց պրակտիկ գործունեության ժամանակ։ Առողջապահության ոլորտի հայ մասնագետների համար բժշկական տեխնոլոգիաների ուղիղ ցուցադրություններ եւ փորձագիտական սեմինարներ անցկացնելու նպատակով Հայաստանը այն ժամանել բժշկական սարքավորումներ արտադրող գերմանական Dräger առաջատար ընկերության ներկայացուցիչները։ Ընկերության ներկայացուցիչները ոչ միայն ցուցադրում էին տեխնոլոգիաների հնարավորություններն, այլև այն սկզբունքները, որոնք կիրառվում են դրանց զարգացման հիմքում։ Այսօր մեր ուշադրության կենտրոնում պաշտպանիչ օդափոխությունն է։ Յուրաքանչյուր վիրահատություն ունի մեկ նպատակ՝ լուծել բուժառուի առողջական խնդիրները, իսկ այս դեպքում պաշտպանիչ օդափոխությունը նպաստում է դրան։ Մասնագետների խոսքով վերջին մի քանի տասնամյակում այս ոլորտի բժշկական տեխնոլոգիաներն այնքան են զարգացել, որ այսօր դրանք կարող են լուծել խնդիրների մեծ մասը։ Մենք խնդիր չունենք սարքավորումների հետ, որովհետև ընտրություն է կատարվել լավագույն ապացուցված որակյալ ընկերության սարքավորումներին, եւ այստեղ ամբողջ պատմությունն է նրանց ուղղակի ցույց տալիս, որ այս սարքերը շատ վստահելի են։ Մենք խնդիր ունենք իրոք լավ տիրապետելու, գրագետ օգտագործելու, այ այսօրվա դասախոսությունները դրա մասին են։ Ինչ գործիքներ կան, ինչ հնարավորություններ կան, ինչպես այդ գերխելոք սարքը դու կարողանաս ի օգուտ քո պացիենտին ճիշտ օգտագործես։ Ժամանակակից բոլոր ձեռքբերումները արդարացրել են մարդկության ամենաանհավանական սպասումները։ Իր ելույթում նշեց Երևանի Պետական Բժշկական Համալսարանի անեսթեզիոլոգիայի և ռեանիմատոլոգիայի ամբիոնի ղեկավար Իրինա Մալխասյանն, ընդգծելով, որ նորագույն այս սարքավորումների շնորհիվ գործնականում 90% լուծվում են բուժառուի շնչառական բոլոր խնդիրները։ Որպեսզի դրանք առավելագույնը ծառայեն իշխան պացիենտների, անհրաժեշտ են խորը գիտելիքներ թե բժշկության և թե այս ինովացիոն սարքավորումների օգտագործման ոլորտներում։ Իսկ MV MedTech ընկերությունը այդ հարցում ջանքեր չի խնայում։ Միջոցառման գլխավոր աջակիցը Նայրի բժշկական կենտրոնն է, որտեղից ընդգծում են, ոլորտի զարգացման համար նման միջոցառում սեմինարները պարզապես անհրաժեշտ են։ Ի դեպ, միջոցառմանը ներկա անեսթեզիոլոգ-ռեանիմատոլոգները կստանան ՇՄԶ կրեդիտներ առողջապահության նախարարության կողմից։